hier schmeißt. Ich bin gerade richtig gut hier. Ich bin gerade richtig gut hier. Ինչպես նաև այն, որ նա բնութագրվում է դրական ուսանողը, այսինքն նա զրկված է այս պահին իր ուսումը շարունակելու հնարավորությունից, նա երրորդ կուրսի ուսանողը, ունի մշտական բնակության վայր, և նաև ամենակարևոր փաստարկն էր մեր կողմից ներկայացվեց, որ նաև ևս մեկ երաշխիք է հանդիսանում, որ նա չի խուսափի, չի խոչընդոտի քննությունից, այն որ Պավել Մանուկյանը իր հայրն է և նա նույնպես գտնվում է կալանքի տակ։ Այս բոլոր փաստարկները մեր կողմից ներկայացվեցին, դատարանը նաև հետաքրքրվեց հարց ուղղելով մեզ, թե մեր կարծիքով ինչքան գումար պետք է սահմանվի, և այդ գումարը ովքեր են վճարելու, պաշտպանական կողմը ներկայացրեց, որ առնված են 1 միլիոն դրամի չափով պատրաստակամություն գումար վճարելու, և վճարելու է ընտանիքը, այսինքն մայրը և քույրը։ Այնուհետև խոսքը տրամադրվեց քննիչին, ով ներկա էր գտնվում դատական նիստին, վերջինս առարկություններ ներկայացվեց միջնորդության կապակցությամբ, նաև իր առարկություններում նշեց հետևյալը, որ նրանք ներկայացնում էին քաղաքական պահանջներ, այսինքն նա կարող է շարունակել որոշակի գործողություններ, և դատարանի այն հարցին, թե այն փաստարկը, որ հայրը նույնպես գտնվում է կալանքի տակ և սա նույնպես երաշխիք է, որ նա չի խուճապի, քննիչը իմ կարծիքով բերեց անհետ-հետ պատճառաբանություն, նշելով, որ ինչ գիտենք, կարող է դուրս գա և նոր հանցագործություն կատարի հորը ազատելու համար։ Իմ կարծիքով սա անհետ-հետ փաստարկ էր և որևէ տրամաբանության մեջ չտեղավորվող փաստարկ։ Մենք պնդեցինք մեր միջնորդությունը, նաև հայտարարություններ եղան պաշտպանական կողմից, գտնելով, որ մեր միջնորդությունը լիարժեք հիմնավոր է և պետք է բավարարի։ Այլ կերպ մենք կարող ենք սա դիտարկել այն, որ նաև արդեն իսկ մեր կարծիքով քնիչը ընդունեց, որ ամեն դեպքում նրանք իրենց քաղաքական հայացքների համար են պահվում, և նրանց ազատ արձակելը հենց այդ քաղաքական հայացքները ունենալու հետ կապված իրենք գտնում են ոչ նպատակահարմար։ Եվ նույնիսկ դատարանի հարցին, թե ինչքան գումարի շուրջ լավ կարող է դատարան այդպիսի որոշում կայացրել, քնիչ ասաց, որ որևէ գումարի զորու չէ կանխելու, և ոչ մի դեպքում էլ մենք չենք թույլատրի, առարկում ենք, որպեսզի գրամ կիրառվի Արամ Մանուկյանի նկատմամբ։ Դատարանը այս պահին հեռացել է խորհրդակցական սենյակ, մենք պետք է սպասենք դատական ակտի հրապարակմանը։ Ուրեմն Արամ Մանուկյանը չէր մասնակցում դատական նիստին, նկատի ունենալով իր առողջական վիճակը, մենք նաև չմիջնորդեցինք, որպեսզի Արամ Մանուկյանը ներկա գտնվի դատարանում, որովհետև իմ կոլեգան այսօր տեսակցել է, նաև այսօր ենք ճշտել Արամից, ինքը ունի լուրջ առողջական խնդիրներ և շատ դժվարություն է ներկայացնում իրենից Արամի տեղափոխումը դատարան, լուրջ խնդիրներ կան, որտեղ ծունկը դեռևս չի կարողանում ծալել, հենակների վրա ընդամենը մի քանի քայլ կարող է փորձնական քայլել, ծունկը դեռևս չի բացվում և դժվար է իր համար շատ տեղաշարժվել։ Դատարանը ժամանակ չի նշել, ասաց որոշումը պատրաստ լինելուն պես մեզ կհրավիրեն։ Իր մասնակցությամբ ինչ քնչական գործողություն են այս ընթացքում կատարվել։ Որևէ քնչական գործողություն չի կատարվել, ընդհանրապես այս գործով քնչական գործողությունները այսպես են կատարվել, նշանակված են գործով, գիտեք, մի շարք մեղադրյալներ են անցնում, 40-ից ավել անցկա կալանքի տակ, մոտավորապես 46 հոգի, և նրանց նկատմամբ նշանակվում են փորձաքննություններ, ստացվում են եզրակայություններ, այս փուլում միայն գործով անցնող մեղադրյալներին ծանոթացնում են այդ որոշումներին և եզրակայություններին, այլ քնչական գործողություններ չեն կատարվում։ Դուք դիմել եք մարտիրամների եվրոպական դատարան, հա՞։ Այո, մենք ի սկզբանե, ինչպես գիտեք, դիմել էինք, այնուհետև նորից դիմեցինք, երբ որ ստացանք վերակնիչ դատարանի որոշումը, նաև իր կալանքի հետ կապված էր, սկզբում նաև պահման պայմանների հետ կապված դիմել էինք։ Եվրոպական դատարանը մեզ նոր ձևաթուղթ ուղարկեց, մենք լրացրեցինք և ուղարկել ենք դատարան։ Իսկ Պավել Մանուկյանի առողջական վիճակը ինչպես է, որևէ զարգացում։
Շարունակում է մնալ Էրեբունի բժշկական կենտրոնում, ապաքինման փուլում է, դեռևս խնդիրներ կան հետ վիրահատական եւ որոշ ժամանակ է պետք, որպեսզի վիճակը բարելավի։ Ծանր վիրահատություն է եղել շատ ծանր Պավել Մանուկյանի մոտ։ Տիկին Պետրոսյան, նշեցիք առողջական նոր խնդիրներ ունի նաեւ Արամ Մանուկյանը, այսինքն հնարավոր է նոր վիրահատություններ, այսինքն վերջնական վիրահատություններ։ Գիտեք, բժիշկը ասել էր, որ դա վերջնական վիրահատություն է, բայց գիտեք, հետ վիրահատական շրջանի լավ լինելուց է դա կախված, դա վերջնական է, թե կրկին անհրաժեշտություն կլինի վիրահատել, այս պահին դժվար է ասել։ Դա ավելի շատ բուժ անձնակազմի հարցերն է, ես չեմ կարող ինձ իրավունք վերապահել եւ ասել, ես գիտեմ, որ այս պահին իր ծունկը չի կարողանում բացել եւ լիարժեք ոտքը չի կարող օգտագործել, միգուցե դա էլ է ժամանակի հարց, ես գիտեմ, որ մոտավորապես մի 4 ամիս պետք է ժամանակ անցնի, որպեսզի իր վիճակը ավելի կայունանա։ Տիկին Պետրոսյան, դատանից որևէ սպասելիքներ ունեք։ Գիտեք, ես գտնում եմ, որ մեր միջնորդությունը շատ հիմնավոր էր, ավելի քան հիմնավոր էր, եւ ես գտնում եմ, որ ընդհանրապես հիմք չկա մեր միջնորդությունը մերժելու համար։ Մնացածը, ինչպես գիտեք, արդեն սա քաղաքական ենթատեքստ ունեցող գործ է եւ կսպասենք որոշմանը։ Thank you.